Ողջույն, սիրելի աշակերտ։ Այսօր միասին կտեղափոխվենք Արևելք։ Կծանոթանանք ավանդական հասարակությունների, Օսմանյան կայության և Իրանի հետ։ Եկեք հասկանանք, թե ինչ է ավանդական հասարակությունը։ Ավանդական հասարակությունը բնորոշ հատկանիշներն են։ Պետությունն ունի բացառիկ դեր։ Պետության գլուխ կանգնած էր միահեծան ղեկավարը, ում կամքը պարտադիր էր բոլորի համար։ Սովորութային և ավանդական նորմերի հասարակական կարգ ու կանոնի պահպանումը վերահսկվում էր բանակի, ոստիկանության և դատարանի կողմից։ Հիմա տեսնենք, թե ինչպիսին էր տնտեսությունը ավանդական հասարակություններում։ Գյուղատնտեսությունը շարունակում էր մնալ երկրի տնտեսության գլխավոր ճյուղը։ Պետությունն էր երկրի հողերի գերագույն սեփականատերը։ Արտադրության մեջ գերիշխում էր ձեռքի աշխատանքը։ Գյուղացիությունն ապրում էր կիսազատ կամ ճորտային վիճակում։ Արհեստավորներն ու առևտրականները միավորված էին համքարությունների մեջ։ Հիմա հասկանանք, թե ինչպիսին էր ավանդական հասարակությունը։ Մարդկանց հոգևոր կյանքը, ապրելակերպը, հարաբերությունները հիմնված են սովորույթների և ավանդույթների վրա։ Հասարակությունն ուներ հստակ ընդգծված դասային կառուցվածք։ Հիմնական դասերն էին ազնվականությունը, հոգևորականությունը, գյուղացիությունը, արհեստավորները, վաճառականները, ովքեր ունեին որոշակի իրավունքներ և պարտականություններ։ Իսկ ինչպիսին էր կրոնը և կրթությունը ավանդական հասարակություններում։ Մեծ դեր ուներ կրոնը։ Կրթությունը հասանելի էր միայն վերնախավին, ընդհանուր առմամբ բնակչությունը անգրագետ էր։ Ավանդական հասարակություն ունեցող երկրներն էին Օսմանյան կայությունը, Իրանը, Հնդկաստանը, Չինաստանը և Ճապոնիան։ Այսօր մենք միասին կուսումնասիրենք Օսմանյան կայությունը և Իրանը։ Սկսենք Օսմանյան կայությունից։ Ձեր էկրաններին տեսնում եք Օսմանյան կայության քարտեզը, որը թվագրված է 1792 թվականով։ Օսմանյան կայություն զբաղեցնում էր հսկայական տարածք, բայց երկիրը շարունակում էր տնտեսապես մնալ հետամնաց։ Պետությունը միահեծան կառավարում էր սուլթանը, ով նաև բոլոր մուսուլմանների հոգևոր առաջնորդ խալիֆան էր։ Երկիրը բաժանված էր վիլայետների կամ փաշայությունների, որոնք ղեկավարում էին փաշաները։ Տերության միասնականությունը պահպանվում էր միայն խոշոր բանակի միջոցով։ Իսկ ինչպիսի պայմաններում էր ապրում ոչ թուրք բնակչությունը Օսմանյան կայսությունում։ Հիմնականում շահագործվում էր Օսմանյան տարի կողմից։ Արտադրության, առևտրի և մշակույթի ոլորտներում առավելապես զբաղված էին հույները, հայերը, հրեաները, արաբները և բալկանյան ժողովուրդներն ու ասորիները։ Տեսենք, թե ինչպիսի քաղաքականություն էր վարում Օսմանյան կայսությունը արտաքին դաշտում։ Տերության գլխավոր հակառակորդներն էին համարվում Ավստրիան և Ռուսաստանը։ Թուրքերը հատկապես պարտություն կրեցին 18-րդ դարի երկրորդ կեսին Ռուսաստանի դեմ մղած պատերազմներում։ Այս հանգամանքից օգտվեցին Անգլիան և Ֆրանսիան, որոնք ամրապնդում էին իրենց ազդեցությունը սուլթանի վրա։ Աստիճանաբար մեծացավ տերության կախվածությունը եվրոպական երկրներից։ Օսմանյան տերությունում ազդեցություն ստանալու նրա տարածքների համար մեծ տերությունների պայքարը միջազգային դիվանագիտության մեջ 18-րդ դարի երկրորդ կեսին ձևակերպվեց որպես արևելյան հարց անունով։ 18-րդ դարի վերջին սկիզբ դրվեց բարենորոգումների։ Ստեղծվեցին նոր զինվորական ստորաբաժանումներ, հիմնվեցին ռազմական ուսումնարաններ։ Սուլթան Մահմուդ II-ը 1826 թվականին վերացրեց Օսմանյան բանակի ենիչերական ստորաբաժանումները։ 1828-1829 թվականներին պարտվեց ռուս-թուրքական պատերազմում և ճանաչեց Հունաստանի անկախությունը։ 1839 թվականին հրապարակվեց արևմտամետ բարենորոգումները, որը ստացավ Թանզիմատ անվանումը։ Նախատեսում էր ապահովել ոչ մուսուլմանների իրավը հավասարությունը մուսուլմանների հետ, նրանց անվտանգությունը և անձեռնմխելիությունը, սակայն դրանք չհասան նպատակին։ Հիմա կխոսենք Իրանի մասին։ Քարտեզում կարող եք տեսնել Իրանը, որը վարդագույնով նշված հատվածն է։ Բուն իրանական հողերից բացի, նրա կազմի մեջ էին մտնում Աֆղանստանի և Միջինասիայի մի մասը, Ադրբատականը, Արևելյան Հայաստանը, այսօր Կովկասի Արևելյան մասը։ 17-րդ դարի կեսից սկսած Իրանը սկսեց անկում ապրել։ Տեսենք, թե ինչպիսի պետական կարգ էր Իրանում։ Իրանական պետությունը ղեկավարում էր շահը։ Պետությունը բաժանված էր խանությունների, որոնք էլ ղեկավարվում էին խաների կողմից։ Երկրի կյանքում հսկայական դեր ուներ Իսլամը։ Իրանը գլխավորապես գյուղատնտեսական երկիր էր, երկրում զարգացած էր նաև արհեստագործությունը։ Միջազգային առևտրում հռչակված էր
Իրանի գորգերն ու գործվածքեղենը։ 1722 թվականին անկում ապրեց Սեփյան արքայատոմը։ Հենց այդ ժամանակ Արցախում եւ Սյունիքում ձևավորվեց հայկական բանակ, ծավալվեց զինված պայքար եւ փորձ արվեց վերականգնել հայկական պետությունը։ Իրանում գահ բարձրացավ Նադիրշահը, ում հաջողվեց Իրանը կարճ ժամանակով միավորել եւ ստեղծել ուժեղ պետություն։ 1796 թվականին Իրանում հաստատվեց Ղաջարների թյուրքական ցեղի հարստությունը, որի հիմնադիրն էր աղա Մոհամադ Խանը։ Մի տարի անց Շուշիում քնած ժամանակ դավադրաբար սպանվեց։ 17-րդ դարում տնտեսությունը դեռևս գտնվում էր թույլ վիճակում։ Ռուս-պարսկական պատերազմներում պարտություն էր կրել։ Եվ 1828 թվականին կնքվեց Թուրքմենչայի պայմանագիրը, որով այս Հեռկովկասը, այդ թվում նաև Արևելյան Հայաստանի հիմնական հատվածը, միացվեց Ռուսաստանին։ Փորձելով վերականգնել տերության իր կարգավիճակը, Ղաջարական Իրանը սկսեց նվաճողական քաղաքականություն վարել Միջին Ասիայում, որի հետևանքով սրվեցին հարաբերությունները Անգլիայի հետ։ 1841 թվականին ստորագրված առևտրական պայմանագրով հաստատվեց անգլիացիների հսկողությունը Իրանի տնտեսության վրա։ Իրանը, կորցնելով իր հզորությունը նոր դարերի երկրորդ փուլում, վերածվեց Անգլիայի եւ Ռուսաստանի կիսագաղութին։ Սիրելի աշակերտ, այսօր մենք միասին իմացանք, թե ինչ է ավանդական հասարակությունը եւ ինչ կետեր են բնորոշ ավանդական հասարակությանը։ Ինչպես նաեւ միասին տեղափոխվեցինք Օսմանյան Թուրքիա եւ Իրան 18-19-րդ դարերում ու ծանոթացանք նրանց պատմությանը։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը։ Շնորհակալություն։